Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Նանի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ համարով։ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել է Տավուշի մարզ, որտեղ հանդիպել է Ոսկեպար, Բաղանիս եւ Հարակից այլ համայնքների բնակիչների հետ։ Մոտ 3.5 ժամ տևած հանդիպումից հետո Ազատություն ռադիոկայանին տված բացառիկ ճեպազրույցում Փաշինյանը որոշ մանրամասներ է ներկայացրել։ Ավելի վաղ Նիկոլ Փաշինյանը եղել է Դիլիջանում, որտեղ նրա գլխավորությամբ տեղի է ունեցել վարչապետին կից տնտեսական քաղաքականության խորհրդի նիստը։ Անդրադարձ է կատարվել կրթության և գիտության ոլորտում իրականացվող բարեփոխումներին, ֆինանսավորման համակարգին։ Ղազախստանի համար Հայաստանը հատուկ դեր ունի Հարավային Կովկասում։ Պաշտոնական այցով Հայաստանում է Ղազախստանի արտաքին գործերի նախարարը։ Եվրամիություն Հայաստան քաղաքասարակության պլատֆորմի համանախագահ Լուսինե Հակոբյանը մամուլի ասուլիսին հայտնել է, որ ԵՄ-ի համար խնդրահարույց է Հայաստանի անդամակցությունը ՀԱՊԿ-ին և ԵԱՏՄ-ին։ Նախ Ստեփանակերտում, հետո Երևանում, հիմա էլ Սարդարապատի հուշահամալիրում մի խումբ անհայտ անձինք ցուցադրել են հսկայական պաստառ, որի վրա պատկերված է Վլադիմիր Պուտինի դիմանկարը։ Այն նկարել և տեղադրել են համացանցում գրությամբ. «Մենք միասնական ենք Ռուսաստանի հետ»։ Պատկան մարմինների արձագանքը տեղի ունեցածի։ Երևանյան հուշարձանների ու ճարտարապետական նշանակություն ունեցող շենքերի հարակից սրճարաններն ու նմանատիպ այլ կառույցները կապամոնտաժվեն, հայտարարել է Տիգրան Ավինյանը, նշելով, որ խոսքը մասնավորապես Երևանի կենտրոնի մասին է։ Առաջիկայում հայկական կողմը կներկայացնի ռուսական հեռուստալիքների հեռարձակման վերաբերյալ լուծումների իր տարբերակները։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում հայտարարել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը։ Երևանում տրվել է Improvet AM ծրագրի մեկնարկը։ Այս նպատակով Երևանում են ծրագրի համակարգողներ Ֆրանսիայի Լիոն քաղաքի, Սեպրա արեստների կամպուսի և ուսումնական այլ կենտրոնների ներկայացուցիչներ։ Նիկոլ Փաշինյանը այսօր այցելել է Տավուշի մարզ, որտեղ հանդիպել է Ոսկեպար, Բաղանիս և Հարակից այլ համայնքների բնակիչներին։ Մոտ 3.5 ժամ տևած հանդիպումից հետո Ազատություն ռադիոկայանին տված բացառիկ ճեպազրույցում Փաշինյանը որոշ մանրամասներ է ներկայացրել, նշելով, որ հանդիպան ամենակարևոր ասելիքը եղել է Հայաստանի անվտանգության և առկա մարդ առավերների մասին երկխոսությունը։ Վարչապետի խոսքով մարդկանց մտահոգություններն ու ապագայի նկատմամբ նրանց հավատը գործնականում պետք է տեղում ցույց տալով և կառուցակարգելով հիմնավորել։ Տավուշցիների հետ հանդիպմանը գործադիր մարմնի ղեկավարը կրկին ցույց է տվել Հայաստանի Հանրապետության այն քարտեզի մակետը, որը մի քանի օր առաջ նա ցուցադրել էր, նաև իր ասուլիսի ժամանակ։ Ամենակարևոր ասուլիքը այն օրվա ասուլիսի ասելիքներ, Հայաստանի այն նույն ուրվագիծը, որ ցույց եմ տվել այնտեղ, ցույց եմ տվել նաև այստեղ, և ասելիքը կառուցված է։ Մեզ ասում էին, որ շրջափակման մեջ կհայտնվեն, եթե այդ տարածքները կոնկրետ 4 նախկին ադրբեջանական տարածքների մասին։ Բնականաբար մեզ էլ են ասել, և մենք այդ հարցերին պատասխանել ենք, և մեր մոտեցումն է նա, որ մարդկանց բարձրացրած այդպիսի մի հարց պետքա չլինի, որը մնա անպատասխան։ Եթե մնա անպատասխան, այդ նշանակում մենք լուծում չունենք հարցի։ Ունեիք այդ պատասխանով էիք եկել այսօր, նկատի ունեմ։ Որոշ հարցերին այո, պատասխանով էինք եկել, բայց որոշ հարցերի հետ կապված էլ ես մարդկանց ուղիղ ասացի, որ ես այսօր եկել եմ ոչ միայն հարցերին պատասխանելու, այլև հարցերը հավաքելու և այդ հարցերը կառավարության սեղանին որպես օրակարգ դնելու և դրանց պատասխանի շուրջ մտածելու և պատասխանով վերադառնալու համար։ Հարցեր կար, որ տեղում դրանց սրությունը, այսպես ասած, ավելի էմոցիոնալ և ավելի գործնական զգացի։ Չէ, գիտեք, հարցեր կան, որոնք պետական գաղտնիքների հետ են առնչվում։ Ամենակարևորը, որ մարդկանց մտահոգությունները և մարդկանց անվտանգությունը և ապագայի նկատմամբ մարդկանց հավատը մենք պետքա գործնականում տեղում ցույց տալով, հիմնավորելով, կառուցակարգերով մենք պետքա հիմնավորենք։ Ավելի վաղ Նիկոլ Փաշինյանը եղել է Դիլիջանում, որտեղ նրա գլխավորությամբ տեղի է ունեցել վարչապետին կից տնտեսական քաղաքականության խորհրդի նիստը։ Հանդրադարձ է կատարվել կրթության և գիտության ոլորտում իրականացվող բարեփոխումներին, ֆինանսավորման համակարգին, կրթական ենթակառուցվածքների զարգացմանը, ուսուցիչների մասնագիտական կարողությունների զարգացմանը, բարձրագույն կրթության բարեփոխումներին։ Վարչապետը նշել է, որ այսպիսի քննարկումների արդյունքում է, որ մշակվում են նոր քաղաքականություններ, որոշումներ են կայացվում, որոնք հնարավորություն են տալիս մտածել վերլուծական նոր գործիքների մասին։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ եւ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի մասնակցությամբ Կենտրոնական բանկի Դիլիջանի ուսումնահետազոտական կենտրոնում տեղի ունեցել վարչապետին կից տնտեսական քաղաքականության խորհրդի նիստը։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը ներկայացրել է ակադեմիական քաղաքի հիմնական սկզբունքները, քաղաքի ենթակառուցվածքների, գիտության ոլորտի զարգացման ծրագրերին, հանրակրթության, միջին մասնագիտական եւ բարձրագույն կրթության ու գիտության հիմնական բարեփոխումներն ու ակադեմիական քաղաքի ստեղծման ծրագիրը։ Վարչապետն էլ հավելել է, որ ակադեմիական քաղաքի կլաստերներում իրենց բովանդակությանը համապատասխան բիզնես կենտրոններ եւ IT ընկերությունների համար գրասենյակներ պետք է լինեն։ Ակադեմիական քաղաքում լինելու է ժամանակակից պայմաններին համապատասխանող համերգասրահ, ընդ որում բազմաֆունկցիոնալ, այսինքն թատրոն, կինո, օպերա, համերգ, համերգային բեմ։ Սա նշանակում է, որ նախ իրենք կարող են աշխատել այդտեղ իրենց պրոֆեսիոնալ, որպես արդեն բեմադրիչ, դերասան, երգիչ, երաժիշտ, և նաև այդ բնականաբար դա մենեջմենտը պահանջում։ Ժաննա Անդրեասյանը նշել է, որ 2019 թվականին մանկապարտեզներ են հաճախել 3-5 տարեկան երեխաների 64%-ը, իսկ 2023-ին 71%-ը։ Քննարկումներից հետո Փաշինյանն իր ելույթում նախնշել է, որ 2023 թվականի արդյունքներով Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է ավելի քան 8% տնտեսական աճ։ Ըստ նրա, կառավարության կարևորագույն խնդիրներից մեկն է քաղաքականությունն ուղղել այդ տնտեսական պոտենցիալի մեծացմանը և տնտեսական պոտենցիալի իրացման հնարավորություններ ստեղծելուն։ 3-5 տարեկան երեխաների վերաբերյալ ենք խոսում, և մենք որոշակի թիրախ ենք նախանշել, որին հասնելու հավանականությունը շատ մեծ է մինչև 2026 թվականը 3-5 տարեկան երեխաների մասին։ Բայց մենք երկարաժամկետում պետք է նաև որոշակի քաղաքականություն և ռազմավարություն որդեգրենք 1-3 տարեկան երեխաների մասին։ Պետք է հնարավորություն ստեղծենք, որպեսզի կանայք հնարավորինս քիչ կանգնեն երեխա ունենալ, թե աշխատել կամ կարիերա անել երկընտրանքի առաջ։ Այս խնդիրը, եթե մի փոքր կոպիտ ու սուր ձևակերպենք, կանանց խնդիրը չէ, ասել է վարչապետն ու հավելել. Դա առաջին հերթին կառավարության խնդիրն է, որպեսզի այս հարցի պատասխանի որոշակի ֆորմուլաներ ձևակերպեն։ Ակնհայտ որոշում է, որ պետք է անդրադառնալ ընդհանրապես կրթական հիմնարկների անվտանգության ապահովման խնդրին, որովհետև բազմաթիվ են ցավոք դեպքերը, երբ տարբեր երկրներ այս խնդրի լրջությունը հասկացել են միայն այն ժամանակ, երբ ինչ-որ մի կոնկրետ իրադրության և իրավիճակների հետ են կանգնել։ Բուհական ոլորտում մեր պրոբլեմները ևս խորն են, ասել է Փաշինյանն ու արձանագրել. Հայաստանում գոյություն ունի 60 բուհ, կարծում եմ այս արտահայտությունն արդեն մեզ համար, եթե ոչ կարմիր, գոնե դեղին նշան պետք է լինի։ 60 բուհ նշանակում 60 ռեկտոր, 120 պրոռեկտոր, մի քանի 100 դեկան, 1000-ի մոտիկ դեկանի տեղակալ, և այլն, և այդպես շարունակ։ Եվ ոչ մի զարմանալի բան չկա, որ երբ որ մենք խոսում ենք բուհական համակարգի բարեփոխումների մասին, մենք զգում ենք, որ որոշակի լարվածություններ են առաջանում։ Վարչապետի խոսքով, եթե օրինակ Հայաստանի Հանրապետությունում բուհերը հավաստագրենք միջազգային ստանդարտներով, այն ստանդարտները, որոնց գոյություն ունեն, օրինակ Եվրամիությունում, Հայաստանի Հանրապետությունում ոչ մի բուհ հավաստագրում չի ստանա, ընդ որում խոսքը վերաբերվում է և պետական բուհերին, և մասնավոր բուհերին։ Մենք այսօր չունենք ոչ մի բուհ Հայաստանի Հանրապետությունում, որ եվրոպական չափանիշներով հավաստագրվի և ստանա բուհական գործունեության լիցենզը։ Եվ սա ֆունդամենտալ արձանագրում է։ Եվ այս առումով ակադեմիական քաղաքը մեզ համար չափազանց կարևոր և ռազմավարական ծրագիր է։ Հանրապետության բոլոր բուհերը հայաստանյան թե օտարերկրյա, մասնավոր թե պետական, պետք է գործեն միայն ակադեմիական քաղաքում։ Մենք հիմա քննարկում ենք հետևյալ գաղափարները, հետևյալ գաղափարը, որ այդ բոլոր շենքերը Երևան քաղաքի իրենք համախմբվեն մի կազմակերպության մեջ և միջազգային հեղինակություն ունեցող ընկերության տրվեն կառավարման որպես տարածքներ, և այնտեղից գեներացվող ամբողջ գումարը գնա ակադեմիական քաղաքի, այսինքն ակադեմիական քաղաքի և բուհական համակարգի ֆինանսավորմանը։ 2018 թվականին գիտության ֆինանսավորումը եղել է 14.3 միլիարդ դրամ, 2024 թվականին 40.2 միլիարդ դրամ։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյոս, Ազատ Լուրեր։
Պաշտոնականացով Հայաստանում է Ղազախստանի արտաքին գործերի նախարար Մուրադ Նուրտլեյան։ Հայաստանի ագնախարար Արարատ Միրզյանը նախ առանձնազրույց է ունեցել Ղազախ գործընկերոջ հետ, ապա կայացել է ընդլայնված կազմով հանդիպումը, որին էլ հաջորդել է նրանց համատեղ ասուլիսը։ Հայաստանը շահագրգռված է սերտացնել կապերը ամերիկյան մայրցամաքից մինչև հեռավոր արևելք, արևելյան Ասիա, եւ իհարկե Ղազախստանի հետ հարաբերությունները շատ կարևոր դեր ունեն մեր այս ընկալման մեջ, հայտարարել է մեր երկրի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Ղազախ գործընկերոջ հետ համատեղ ասուլիսին։ Այս տարվա սեպտեմբերին լրանում է մեր երկու երկրների միջև բարեկամության եւ համագործակցության մասին պայմանագրի 25-րդ տարեդարձը եւ նշելով այս տարեդարձը մենք միևնույն ժամանակ լավ հնարավորություն ունենք ամփոփել 25 տարվա գործընկերությունը եւ նոր էջ բացել մեր հարաբերություններին իշխ մեր երկու երկրների բարօրության։ Միրզոյանը Հայաստան այցելած Ղազախստանի արտգործնախարար Մուրադ Նուրտլեյանին ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագիծը, որի իրագործումը պետք է հիմնված լինի բոլոր երկրների ինքնիշխանության եւ իրավազորության հարգման, հավասարության եւ փոխադարձության սկզբունքների վրա։ Անշուշտ, խոսելով տնտեսական հնարավորություններից, մենք չենք կարող չանդրադառնալ տրանսպորտային կապերին, տրանսպորտային և լոգիստիկ ենթակառուցվածքներին, և հետաքրքրական է, որ երկու երկրների համար էլ այս համատեքստում նոր հնարավորությունների բացահայտումը առանցքային է, կարևոր է։ Ղազախստանի արտաքին գերատեսչության ղեկավարը կարևորել է Հայաստանի նախաձեռնած խաղաղության խաչմերուկ ծրագիրը։ Նուրտլեյանի խոսքով այն կխթանի նաև հայ-ղազախական գործակցությունը։ Հայաստանի աշխարհագրական բարենպաստ դիրքը չափազանց մեծ նշանակություն ունի Ղազախստանի համար միջմայրցամաքային ծրագրերում։ Այն հնարավորություն կտա ամրացնել առևտրային տնտեսական ձեռնարկատիրական ներդրումային գործակցությունը մեր երկրների միջև։ Ղազախստանում կա հայկական սփյուռք, որը ոսկյա կամրջի դեր է խաղում մեր երկրների միջև։ Ղազախստանում ապրում է 25,000-ից ավելի հայ, մեր բազմազգ երկրում ստեղծված են բոլոր պայմանները, որպեսզի այս մարդիկ ստանան կրթություն, աշխատեն և ակտիվ մասնակցեն տնտեսության զարգացմանը։ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը Ղազախ գործընկերոջն է ներկայացրել նաև Հարավային Կովկասում տիրող իրավիճակը, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ կատարվող աշխատանքը։ Եվս մեկ անգամ հնարավորություն ունեցա ընդգծելու, որ Հայաստանի Հանրապետությունը նվիրված է խաղաղության օրակարգին, հավատարիմ է խաղաղության օրակարգին և գործադրում է բոլոր կարուցողական ջանքերը պահ առաջ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման, պայմանագրի ստորագրման, հիմնված տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման, հիմնված նաև սահմանների հետագա սահմանազատման վրա։ Նուրտլեյանը ընդգծել է, որ Ղազախստանի համար Հայաստանը հատուկ դեր է խաղում ինչպես ԱՊՀ-ում, այնպես էլ Հարավային Կովկասում։ Նրա խոսքով Ղազախստանի և Հայաստանի դիրքորոշումները որոշ միջազգային գործընթացների և մարտահրավերների շուրջ մոտ են, իսկ կարծիքները շատ հաճախ համընկնում են։ Հայաստանի և Ղազախստանի արտաքին գործերի նախարարները ստորագրել են երկու գերատեսչությունների միջև 2024-25 թվականների գործողությունների ծրագիրը։ Մուրադ Նուրտլեյան համատեղ հայտարարության ժամանակ նաև տեղեկացրել է, որ երկու երկրները քննարկում են հայ-ղազախական ձեռնարկատիրական խորհուրդ ստեղծելու հնարավորությունը։ Այդա Կիրակոսյան, Նարեկ Արուշանյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ լուրեր։ Եվրամիություն Հայաստան քաղաքասարակության պլատֆորմի համանախագահ Լուսինե Հակոբյանը մամուլի ասուլիսին հայտնել է, որ ԵՄ-ի համար խնդրահարույց է Հայաստանի անդամակցությունը ՀԱՊԿ-ին և ԵԱՏՄ-ին։ Նրա խոսքով ԵՄ-ի մի շարք պաշտոնյաներ տարբեր ձևաչափերով հանդիպումներում նշել են, որ եթե Հայաստանը ցանկանում է դառնալ կառույցի անդամության թեկնածու, պետք է հրաժարվի ՀԱՊԿ-ից և ԵԱՏՄ-ից։ Հիմա կարծում եմ, որ շատ կարևոր և ճիշտ պահ է այդ քայլին դիմելու համար, որովհետև եթե մենք երբևէ ցանկանալու ենք մտադիր ենք լինելու դառնալ Եվրամիության անդամ, ապա սա է ճիշտ պահը, որովհետև որ ասում եմ, սա չի նշանակում, որ հենց այսօր մենք կդիմենք, վաղն էլ մեզ կտան թեկնածուի կարգավիճակ, մյուս օրն էլ անդամի կարգավիճակ կշնորեն, բնականաբար ոչ, այդտեղ ամբողջ մի ստուգաթերթա լինելու, թե ինչ պայմանների մենք պետք է բավարարենք, և այստեղ միայն ՀԱՊԿ-ի ու Եվրասիական տնտեսական համագործակցության մասին չի խոսքը, բայց այդ ամենով հանդերձ հիմա է ճիշտ պահը, որովհետև Եվրամիությունը ևս իր սահմանները
ուրվա գծելու եւ հստակեցնելու կարիք ունի եւ եթե հիմա քննարկվում է արևելյան գործընկերության 3 պետությունների Ուկրաինայի Վրաստանի եւ Մոլդովայի անդամակցության հարցն ու հիմա այդ ստադիաները հլը չեն անցել չեն հասել անդամակցության քննարկմանը թե գնացույի կարգավիճակը շնորվե եւ այլ ապա հետո հասկանալի է որ այդ քննարկումը փակվեց այդ պետությունները ստացան իրենց անդամակցությունը Հայաստանի համար առանձին քննարկում չի վարվելու բնականաբար Հայաստանը այս գործընթացի հնարավորություններից պետք է օգտվի Նախ Ստեփանակերտում հետո Երևանում հիմա էլ Սարդարապատի հուշահամալիրում մի խումբ անհայտ անձին ցուցադրել են հսկական պաստառ, որի վրա պատկերված էր Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի դիմանկարը։ Այն նկարել ու տեղադրել են համացանցում գրությամբ «Մենք միասնական ենք Ռուսաստանի հետ»։ Ֆրիդյունուզը գնացել է տեղի ունեցածի հետքերով։ Նախ Ստեփանակերտում, հետո Երևանում, հիմա էլ Սարդարապատի հուշահամալիրում մի խումբ անհայտ անձինք ցուցադրել են հսկայական պաստառ, որի վրա պատկերված է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի դիմանկարը։ Զանգերի տակ իրականացված ակցիան ըստ թանգարանի տնօրենի տևել է մոտ 15 րոպե։ Կազմակերպիչները արագ նկարել են ու հեռացել։ Հետո արդեն տեսանյութը տեղադրել են համացանցում գրությամբ «Մենք միասնական ենք Ռուսաստանի հետ»։ Միջադեպի մասին տեղեկացել են 3, իրականում տեղի ունեցել հետևյալը ամսի 16-ին առավոտյան, ժամը 7-ից մի փոքր ավել, 12-13 հոգի խմբով Ռուսաստանի տարածքին մտել և Վլադիմիր Պուտինի մեծ պատկերով պաստառը պարզել են ու դրոնով նկարահանել են։ Այդ պրոցեսը ու համացանցերում կշրջանառել են, ամբողջ պրոցեսը տևել է 12-13 րոպե, գուցե մի փոքր ավել ու դրանով վերջացել ամեն ինչը։ Տարածքի տեսախցիկները ֆիքսել են, ինչպես է տարածքը հսկող աշխատակիցն անցնում համալիրի այդ հատվածով։ Որոշ ժամանակ անց ակցիայի մասնակիցները շատ արագ ցուցադրում են Պուտինի դիմանկարով պաստառը և սկսում նկարահանել։ Կարծում եմ ավելի շատ խոսքը թերացման մասին է, բացի անվտանգության աշխատակիցներ լինելը, մենք այդտեղ ունենք նաև 24-ժամյա ռեժիմով աշխատող տեսահսկման համակարգ, ու ըստ էության տարածքի պատասխանատու աշխատակիցը 7-ին 20 պակաս համակարգը չի ցածալիս տեսահսկման անցնում է, ու դրանից հետո 30 րոպե հետո այդ պրոցեսը սկսվում է ոնց որ, ու ոչ 40 րոպե հետո, այդ է ուղղակի ցերացել են։ Հայոց ազգագրության և ազատագրական պայքարի պատմության ազգային թանգարանի տնօրեն Կարեն Փահլևանյանը նշում է, տեղի ունեցածը անթույլատրելի է։ Միջադեպի մասնակիցներին պատասխանատվության կանչելու համար դիմել է ԿԳՄՍ նախարարություն և ոստիկանություն։ Հուշարձանների տարածքում, մշակութային վայրերի տարածքում քաղաքականությամբ զբաղվելը արգելվում է։ Հիմա օրենքով սահմանված ընթացակարգեր կան, և այդ անձանց հայտնաբերելու, օրենքով սահմանված մեխանիզմները կիրառելու առումով, ես եթե կա թերացում, ինչ որ աշխատակիցների անվտանգության հետ կապված, նաև այդ բաժի միջոցները կիրառելու առումով։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունից ի պատասխան մեր հարցման նշեցին, որ տեղի ունեցածի մասին մեկնաբանություն չունեն։ Գերատեսչության մամուլի պատասխանատուն ասաց. «Մեջբերում եմ։ Սովորական ակցիա է եղել, թանգարանի տնօրենը թող մեկնաբանի, մեջբերման ավարտը»։ Զանգեցինք նաև ոստիկանություն, ասացին, քաղաքացու ահազանգ ունեն դեպքի վերաբերյալ, իրականացվում են ստուգողական աշխատանքներ, սակայն այլ մանրամասներ դեռ չեն կարող տրամադրել։ Պուտինի այս դիմանկարը դեռ 2022 թվականին մի խումբ անձինք ցուցադրել էին Ստեփանակերտի «Մենք ենք մեր սարերը» Տատիկ-պապիկի հուշարձանի մոտ։ Այսպես այդ խումբը շնորհավորում էր Վլադիմիր Պուտինի 70-ամյա հոբելյանը։ Այս ակցիան մեծ քննարկումների և քննադատությունների առիթ էր դարձել։ Սիվիլնետի փաստերի ստուգման թիմին հաջողվել էր պարզել, պաստառը բերվել է Մոսկվայից, բերողը արցախցի բարերար է Արմեն անունով։ Արցախում իրականացված ակցիայի նպատակը, ինչպես աղբյուրն է նշում, Պուտինին երախտագիտություն հայտնելն էր Արցախի պոստերը պահելու համար, քանի որ 2 տարի առաջ նա համոզում ուներ, թե միայն Ռուսաստանի միջոցով կհասնեն Արցախի անկախությանը։ Այս ակցիայից օրեր հետո, հոկտեմբերի 10-ին, նույն պաստառը կախվել էր Երևանի Կիևյան կամրջից, կրկին նկարահանվել, ապա հեռացվել, և իհարկե տարածվել համացանցում։ Մտահաղացման հեղինակը կրկին բարերար Արմենն է եղել։ Իսկ թե ովքեր են կանգնած օրեր առաջ Սարդարապատում իրականացված ակցիայի հետևում, դեռևս հայտնի չէ։ Պաստառը նույնն է, իսկ արդյոք նույնն են դերակատարները, հուսանք կպարզի ոստիկանությունը։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ Լուրեր։ Թողարկման երկրորդ հատվածում առաջարկում ենք դիտել։
Երևանյան հուշարձանների ու ճարտարապետական նշանակություն ունեցող շենքերի հարակից սրճարաններն ու նմանատիպ այլ կառույցները կապամոնտաժվեն, հայտարարել է Տիգրան Ավինյանը, նշելով, որ խոսքը մասնավորապես Երևանի կենտրոնի մասին է։ Առաջիկայում հայկական կողմը կներկայացնի ռուսական հեռուստալիքների հեռարձակման վերաբերյալ լուծումների իր տարբերակները։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում հայտարարել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը։ Երևանում տրվել է Improvet AM ծրագրի մեկնարկը։ Այս նպատակով Երևանում են ծրագրի համակարգողներ Ֆրանսիայի Լիոն քաղաքի Սեպրա արեստների կամպուսի և ուսումնական այլ կենտրոնների ներկայացուցիչներ։ Շարունակում ենք թողարկումը Երևանյան հուշարձանների ու ճարտարապետական նշանակություն ունեցող շենքերի հարակից սրճարաններն ու նմանատիպ այլ կառույցները կապամոնտաժվեն։ Այդ մասին Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ հասել է քաղաքապետ Տիգրան Ավինյանը, նշելով, որ խոսքը մասնավորապես Երևանի կենտրոնի մասին է։ Ավինյանը հանձնարարել է, որ կոնկրետ դեպքերով իրավական լուծումները հետազոտվեն։ Կան սրճարաններ, որոնք որ բացարձակապես իրենց տեղում չեն, պետք է մաքրվեն, ինչպես նախորդ տարի հրապարակի պատկերասրահի կամարի տակի այդ անհասկանալի վաճառքի կետն է մաքրվել, այդպես պետք է շարունակվեն մաքրվել բոլոր նմանատիպ կետերը և միգուցե ավելի մեծ սրճարաններ, և այդ իրավական հիմքերն էլ պետք է գտնենք պայմանագրերում, որովհետև անվերջանալի այդ տարատեսակ իրավական կետերին հղումներ անելով պահպանել տայլանդակությունները ես չեմ պատրաստվում հանդուրժել։ Ինչպես նաև անկեղծ ասած չեմ պատրաստվում հանդուրժել այն գլոբալ տրամաբանությունը, որ տարբեր դատական վճիռներով մետաղյա օրինակ ինքնակամ շինություններ են օրինականացվում, պարտադրում, որ օրինականացվեն են հատվածներում, որտեղ որ ծառեր պետք է լինեն կանաչ տարածքներում, անկախ նախկինից եկած պրակտիկայից, և ես կարծում եմ այդտեղ էլ իրավական առումով մենք ունենք աշխատանք անելու, որովհետև ես հաշտ չեմ նմանատիպ վճիռների հետ և չեմ լինելու հաշտ, և դա խնդիր է լինելու մինչև այն պահը, որ մենք իրավական լուծումները գտնենք, և իրականում քաղաքը այլանդակել ես և կարծում եմ մենք բոլորս չպետք է թույլ տանք։ Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը կունենա համապետական սփռում ունեցող երկու հեռուստաալիք, մինչև այս մայրաքաղաքային սփռում ունեցող առաջին լրատվական ալիքը այսուհետ կհեռարձակվի ամբողջ հանրապետությունում։ Տեսալսողական մեդիայի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը հավանություն է ստացել գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նիստում։ Առաջին ընթերցմամբ քննարկմանը ներկայացվել նաև պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների և պատմական միջավայրի պահպանության և օգտագործման մասին օրենքի նախագծի լրամշակված նախագիծը։ Հանձնաժողովի փոխնախագահ Թագուհի Ղազարյան առաջարկել է կողմ քվեարկել նախագծին և աշխատել դրա վրա։ Հեղինակն ընդունել է առաջարկը, այնևս ստացել է դրական եզրակացություն։ Հայաստանի հանրային հեռուստաընկերություն Փակ-Վաշնի դրական ընկերության կողմից մեկ տեսալսողական ծրագիր հեռարձակվում է միայն մայրաքաղաքային սփռում ունեցող տարածքում, և նախագծով և մեկ տեսալսողական ծրագիր համապետական սփռմամբ նախագծով առաջարկվում է, որ հանրային հեռարձակողը ունենա առավելագույնը երկու տեսալսողական ծրագիր կամ ավելի պարզ ասած հեռուստաալիք, երկուսն էլ համապետական սփռում ունեցող, որպեսզի նաև ըստ էության չտուժեն գործող հանրային մուլտիպլեքսում գործող հեռուստաընկերությունների եսպայն լիցենզիա ունեցող հեռուստաընկերությունների շահերը։ Նաև այստեղ հիմնավորումներ մեջ նշվում է բնականաբար, որ գումարը, քանի որ բյուջեի գումարը գոյանում է ամբողջ հանրապետության, այսպես ասած, բյուջեից, ուստի նպատակահարմար չի, որ այդ գումարը ուղղվի միայն երևանյան հեռուստադիտողի համար, այսինքն հանրային հեռուստաընկերության բյուջեն ընդհանուր բյուջեից է, և կարծում ենք ավելի արդար կլինի, որ այդ բյուջեի մաս կազմող մեր քաղաքացիները, անկախ իրենց բնակության վայրից, Երևանում թե մարզերում, իրենց համար նույնպես հասանելի լինի իրենց կողմից վճարվող հեռուստաալիքի սփռումը։
Առաջիկայում հայկական կողմը կներկայացնի ռուսական հեռուստաալիքների հեռարձակման վերաբերյալ լուծումների իր տարբերակը։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում հայտարարել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը։ Հանրային մուլտիպլեքսում հեռարձակվող ռուսական ալիքներով վերջին շրջանում հակահայկական տարբեր հաղորդումներ են հեռարձակվում, ինչը ռուսական ալիքները փակելու հանրային պահանջ է ձևավորել։ Հայրապետյանը նշել է, որ փակելու մասին ոչինչ ասել չի կարող, բայց նախարարության որոշման առանցքում լինելու է հայ ժողովրդի և Հայաստանի արժանապատվությունը։ Այն լուսանկարները, որոնք արվում են արբանյակի միջոցով, ծառայում են Հայաստանի տարբեր գերատեսչություններին։ Լրագրողների հետ զրույցում ասաց բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանն, անդրադառնալով 2022 թվականի մայիսի 25-ին SpaceX ընկերության տիեզերանավով երկիր մոլորակի ուղեծիր ուղարկած Հայաստանի առաջին տիեզերական արբանյակին, անդրադառնալով Հայաստանում հեռարձակվող ռուսական հեռուստաալիքների գործունեությանը, Հայրապետյանը նշեց, որ այդ մասով Հայաստանի կառավարությունն ունի իր պատկերացումները եւ լուծումները։ Առաջիկայ Մոսկվայում ընդանալու են խորհրդակցություններ, կոնսուլտացիաներ, ինչպես որ ենթադրում է համաձայնագիրը երկու միջպետական, որի ընթացքում հայկական կողմը ներկայացնելու է լուծումների վերաբերյալ իր առաջարկները։ Լուծումները բխում են ինչպես համաձայնագրի ողջ տրամաբանությունից, այնպես էլ Հայաստանի Հանրապետության պետական շահերից, այն է ապահովել համապատասխան բովանդակությամբ կոնտենտ, հեռուստակոնտենտ, որը որևէ պարագայում չի ենթադրի Հայաստանի Հանրապետության նկատմամբ ներքին գործերին միջամտություն, վիրավորանք Հայաստանի Հանրապետության պետական խորհրդանիշերի առհասարակ պետության նկատմամբ, ինչպես եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի հույզերի եւ արժանապատվության։ Նախկինում եւս նման քննարկում եղել է, բայց արդյունքում ոչ միայն որևէ փոփոխություն չի եղել, այլ հակահայկական բովանդակության հաղորդումների հեռարձակումը պարբերաբար է դարձել։ Ուստի հայկական կողմի առաջարկների փաթեթում ներառված լուծումները կներկայացվեն նախկինում եղած փորձերի հիման վրա, հավելեց Հայրապետյանը։ Սա նշանակում է, որ համաձայնագրի տեղ կտած գործիքները, որոնք ներդրվել են իբրև վերահսկողություն կամ կանխում այդ տեսակի հաղորդումների, չեն աշխատում։ Այսինքն, այն ինչ դուք նշում եք, համընդհանուր ստեղծված խնդրի կարևորագույն բաղկացուցիչ մասն հանդիսանում, եւ սա նաեւ հաշվի առնելով հայկական կողմը ձևակերպել է իր պատկերացումները լուծումների վերաբերյալ։ Եթե դրանք աշխատեին, ընդհանրապես ձեր հարցը հնչեցնելու անհրաժեշտություն չէր լինի։ Եվ սա մենք գիտակցում ենք եւ բանակցություններին եւ առհասարակ ռուս գործընկերների հետ մեր աշխատանքներում մենք սա նկատի ենք ունենում եւ իբրև փաստարկ մենք ներկայացնելու ենք։ Չնայած բանակցությունների ստույգորն արդեն որոշված է, սակայն Մխիթար Հայրապետյանը չցանկացավ հրապարակել։ Ինչ վերաբերում է հակահայկական բովանդակություն հեռարձակող հեռուստաալիքների հանրային մուլտիպլեքսից հանելուն, նախարարն ասաց, որ այլ մանրամասներ չի կարող հայտնել, բայց վստահեցրեց, նախարարության կայացրած ցանկացած որոշման առանցքում դրված է հայ ժողովրդի եւ Հայաստանի արժանապատվության հարցը։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Անդրադառնալով թեմաների, տարեսկզբին ազգային ժողովի տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքում փոփոխություններ ընդունեց, ըստ որի կկարգավորվեն բաշխվող եւ վերամշակվող կազմակերպությունների կողմից գյուղատնտեսական արտադրանքի դիմաց ուշ վճարումների հարցերը։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը նախաձեռնել է քննարկում բիզնես համայնքի ներկայացուցիչների համար ներկայացնելու նախատեսված նոր օրենսդրական փոփոխությունները։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը նախաձեռնել է քննարկում բիզնես համայնքի ներկայացուցիչների համար ներկայացնելու տնտեսական մրցակցության պաշտպանության մասին Հայաստանի օրենքով նախատեսված նոր օրենսդրական փոփոխությունները, որոնցով կարգավորվում են բաշխող և վերամշակող կազմակերպությունների կողմից գյուղատնտեսական արտադրանքի դիմաց ուշ վճարումների հարցերը։ Այս կարգավորումներով էական փոփոխություններ են նախատեսվում գյուղատնտեսական արտադրանքի իրացման և ձեռքբերման հարաբերությունների մասով, որոնց նպատակն է հավասարակշռել պայմանագրային անհավասար կարգավիճակ ունեցող կողմերի միջև հարաբերությունները, ապահովելու առևտրի արդար կանոններ այս հարաբերություններում և ապահովելու գյուղատնտեսական արտադրանքի երաշխավորված իրացումն ու վերարտադրողականությունը, որը կարևոր նախապայման է գյուղատնտեսության զարգացման համար։ Կախված այն հանգամանքից, թե ով է գյուղմթերք իրացնողը, իրավաբանական անձ կամ անհատ ձեռնարկատեր, կարգավորումները որոշակիորեն տարբերվում են։ Օրենսդրական փոփոխություններով ոչ միայն ուշ վճարման խնդիրն է կարգավորվում, այլև մատակարարումից չհիմնավորված հրաժարվելու կամ խտրականության դրսևորումների դեպքերը։ Գյուղատնտեսական մթերք իրացնող սուբյեկտը ֆիզիկական անձ է, ապա բանակցային ուժեղ դիրք ունեցող է համարվում այն ձեռքբերողը, որի նախորդ տարվա
հասույթը կազմում է, գերազանցում է 25 միլիոն դրամը, անկախ իրացնողի եկամուտից կամ հասույթի չափից։ Եթե գործող օրենսդրության պարկա է պայմանագրային հարաբերություններ եւ չվճարումը կարող է առաջացնել քաղաքացիա իրավական պատասխանատվություն, ապա նոր կարգավորումներով նախատեսվում է վարչական պատասխանատվություն։ Մինչև հիմա գյուղացին իր մատակար առած ապրանքի դիմաց վճարումն ինքնուրույն ստանալու հետ կապված խնդիրներ էր ունենում, որոնց առավել շատ բախվել են խաղողի մթերմամբ զբաղվողները։ Խաղողագործի այդ պայմանագիրը չկնքված, կարելի հասնել մթերման սեզոնը, մի հատ պիկա առաջանում, դժգոհություններ առաջանում, սկսում են խաղողագործները ձայն բարձրացնել, փողոցներ փակել, ցույցեր անել, կառավարության շենքի, մարզպետարանի շենքերի մոտ գնալ, ի ցույց բողոքի, այդ ժամանակ ասում են խաղողը կմթերվի, ցուցակ են կազմում, թե ինչ ցուցակ, արդեն աբսուրդը ստեղից գալիս է։ Ցուցակով պետք է չլինի, դինի փող շահավետ իրավական ուժով պայմանագրեր։ Չնայած որ կառավարության սուբսիդավորման, նոր վարկավորման, նաև գերատեսչությունների աջակցության շնորհիվ գյուղացիներին հաջողվում է օրինակ խաղողը մշակել եւ լավ բերք ստանալ, միևնույնն է մթերման սեզոնում նրանք բախվում են մեծ խնդրի, քանի որ գործունեությունն են ծավալում առանց իրավագիր իրար պայմանագրերի, որոնցում պետք է նշվի, թե ինչ գնով պետք է իրացվի, ինչ պայմաններում, ինչ որակով վճարման ինչ կարգով։ Հիմա եթե այս պահին այս ընդունված որոշումը տնտեսական մրցակցության հանձնաժողովում գործի ռեալ իրական, չմնա թղթի վրա, ու մենք կարողանանք պայմանագրեր իրավական ուժով ունենանք վերամշակող ձեռնարկությունների հետ, նշանակում է մեկ քայլ առաջ կլինի իշա բոլորի։ Ընկերությունների ներկայացուցիչները նշում են, եթե ազնի վարչարարություն լինի, միայն կողջունեն այդ փոփոխությունները։ Չնելի է, որ պետությունը մտածում է, որ մրցակցային դաշտը ավելի արդար ազնիվ կատարի, երկու դեպքում էլ դա էական է, ասենք, մեր համար որպես մատակարար ցանցին, որ կարողանանք առնվազն հավասար պայմաններ պահանջենք համեմատ մեր մրցակիցների։ Ըստ մրցակցության պաշտպանության հանձնաժողովի կարգավորումները համապարփակ են, դրանք կլուծեն առևտրայնային ցանցերի հետ կապված խնդիրները, որոնք խուսափում են ընդունել մատակարարվող ապրանքը։ Սահմանված է կարգավորում, որ առևտրային ցանցերը պետք է ունենան պաշտոնական կայք, որտեղ հրապարակեն բոլոր անհրաժեշտ տեղեկատվությունը, սկսած պայմանագրային հարաբերությունների սկզբից մինչև վերջ, այսինքն ինչ հիմքերով են մատակարարները ընտրում, ինչ ապրանքների ցանկ է ներկայացված առևտրային ցանցում, ինչպես պետք է ներկայացված լինեն ապրանքները առևտրային ցանցում և որոնք են մատակարման հարաբերությունների դադարման հիմքերը տվյալ առևտրային ցանցի համար։ Օրենսդրական փոփոխություններն ուժի մեջ կմտնեն 2024 թվականի մայիսի 6-ին։ Լուսինե Գրիգորյան, Գորհովանիսյան, Free News, Ազատ Լուրեր։ Երևանում տրվել է ինֆրավետ AM ծրագրի մեկնարկը։ Հագեցած շաբաթվա ընթացքում կքննարկվեն ծրագրի աշխատանքային փաթեթներում ներկայացված և իրականացվել աշխատանքները։ Այս նպատակով Երևանում են ծրագրի համակարգողներ Ֆրանսիայի Լիոն քաղաքի Սեպրա արեստների կոմպուսի և ուսումնական այլ կենտրոնների ներկայացուցիչներ, նշենք, որ Erasmus Plus ծրագրի շրջանակներում ֆինանսական ու հայկական ուսումնական կենտրոնները կմիավորեն իրենց ուժերը նպաստ Հայաստանում մասնագիտական կրթության զարգացման։ Կարողությունների զարգացման ծրագիրը իրականացվում է ատամնատեխնիկական գործ մասնագիտության մեջ թվային գործիքների տարեցների խնամքի կենտրոններում սոցիալ առողջապահական ծրագրի ներդրման և այլ ուղություններով։ Հայաստանում իրականացվող այս ծրագիրը շատ կարևոր ու առանձնահատուկ նշանակություն ունի մեզ համար, քանի որ Երևանը և Լիոնը քույր քաղաքներ են։ Սեպրան արդեն 20 տարուց ավելի է աշխատում է Հայաստանի հետ։ Մենք այս տարիների ընթացքում իրականացրել ենք բազմաթիվ միջոցառումներ, իսկ նոր ծրագրից կշահեն արդեն մասնագիտական կրթության և ուսուցման հաստատությունները, քանի որ շնորհիվ այս կարողությունների զարգացման Երամսիա ծրագրի կկատարվեն տարբեր բարեփոխումներ այդ ոլորտում։ Եվրոպական հանձնաժողովն այդ աշխատանքների համար Հայաստանին է տրամադրել 400 000 եվրո, այսինքն 80%-ով համաֆինանսավորել է միջազգային գործակցության այդ ծրագիրը, սա կնպաստի երկրում տնտեսության զարգացմանը։ Erasmus Plus Improvet-ը մեր համար առաջին միջազգային ոնց որ համագործակցությունն է, բայց ես արդեն իսկում եմ, որ սա ուղղակի սկիզբն է հաջողությունների, որովհետև ի շնորհիվ Erasmus Plus-ին մասնակից դառնալու մենք արդեն ունենք ծրագրեր Գերմանիայի, Իտալիայի, Ֆրանսիայի հետ։ Միջազգային նորություններն էլ ներկայացնում ենք տեսաշարով։
Ռուսաստանի նախագահական ընտրությունների քվեաթերթիկների 98%-ի հաշվարկի արդյունքներով Վլադիմիր Պուտինը հաղթում է ձայների 87.34%-ով։ Երկրորդ տեղում Ռուսաստանի Դաշնության կոմունիստական կուսակցությունը ներկայացնող Պետդումայի պատգամավոր Նիկոլայ Խարիտոնովն է՝ ձայների 4.3%-ով։ Երրորդ տեղում Պետդումայի փոխոսնակ Նորմարտիկ կուսակցության անդամ Վլադիսլավ Դավանկովն է ձայների 3.8%-ով, իսկ չորրորդ տեղում ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալների Ռուսաստանի լիբերալ-դեմոկրատական կուսակցության ղեկավար Լեոնիդ Սլուցկին է ձայների 3.17%-ով։ Քվեաթերթիկների ավելի քան 98%-ի հաշվարկի արդյունքներով Պուտինն ունի 72.414.981 ձայն։ Ընտրություններին մասնակցությունը նախնական տվյալների համաձայն կազմել է 74.22%, ինչը ռեկորդային է 1991 թվականի ընտրություններից հետո, երբ քվեարկությանը մասնակցել էր ընտրողների 74.66%-ը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն իր նախընտրական շտաբում անցկացված մամուլի ասուլիսի ժամանակ անդրադարձել է ռուս ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի մահվանը, առաջին անգամ արտաբերելով նրա անունը։ Ռուսական լրատվամիջոցները նշում են, որ Պուտինի խոսքով Ալեքսեյ Նավալնիի մահը տխուր իրադարձություն էր, բայց նման բաներ պատահում են։ Նախագահ Պուտինը նաև ասել է, որ Նավալնիի մահվանից առաջ համաձայնել էր նրան փոխանակել արևմուտքում բանտարկված մարդկանց հետ։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին հայտարարել է, որ Դոնբասում Ուկրաինայի զինամթերքը սպառվում է։ Ուկրաինական բանակը նահանջում է պաշտպանության երկրորդ և երրորդ գծեր, հավելել է նա։ Նա հայտնել է, որ ժամանակը չի համբերում, նրանք պետք է աջակցություն ստանան և դա պետք է հիմա։ Հյուսիսային Կորեան 3 բալիստիկ հրթիռ է արձակել դեպի ճապոնական ծով, դրանք ընկել են Ճապոնիայի բացառիկ գոտու սահմաններից այն կողմ։ Հրթիռներն անցել են 350 կիլոմետր 50 մետր բարձրության վրա։ Դրանք արձակվել են մոտավորապես 30 րոպե տարբերությամբ, հայտնել է Ճապոնիայի առափնյա պահպանությունը։ Հրթիռների յուրաքանչյուրի թռիչքը տևել է մոտ 7 րոպե։ Ճապոնիայի վարչապետ Ֆումիո Կիսիդան լրագրողներին ասել է, որ Հյուսիսային Կորեայի կողմից հրթիռների արձակումն անընդունելի է։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն միջազգային հանրությանը մեղադրել է կարճ հիշողություն ունենալու 2023 թվականի հոկտեմբերի 7-ին իսրայելի քաղաքացիների վրա Համասի դաժան հարձակումը մոռացության մատնելու համար։ Այդ մեղադրանքներին նախորդել էր ԱՄՆ սենատի դեմոկրատական մեծամասնության առաջնորդ Չակ Շումերի քննադատությունն ուղղված իսրայելի կառավարությանը, նաև երկրում նոր ընտրություններ անցկացնելու կոչը։ Նեթանյահուն հայտարարել է, որ շտապեցին իսրայելին Համասի հրեշներից պաշտպանելու իրավունքի հարցում մերժելու համար։ Երևանի մետրոյում այսուհետև կգործի թիմի 4G ծածկույթը, կապի ամենաժամանակակից ծառայությունները հասանելի դարձնելով բոլոր բաժանորդներին։ Թիմի 4G ինտերնետը հնարավորություն կտա ուղևորներին անխափան օգտվել հավելվածներից, դիտել տարբեր տեսանյութեր, հաղորդակցվել ու լսել երաժշտություն։ Թիմը շարունակում է իրականացնել իր ռազմավարական ծրագրերը, կապի ծառայություններն ու ինտերնետը հասանելի դարձնելով ամենուր բոլոր բաժանորդներին։ Երևանի մետրոյում, որտեղ ինտերնետ հասանելիության ապահովումը տեխնիկապես բավականին բարդ գործընթաց է, արդեն գործում է թիմի 4G ծածկույթը։ Սրա շնորհիվ բաժանորդները մետրոյի բոլոր կայարաններում, այդ թվում ստորգետնյա, ապահովված կլինեն գերարակ շարժական ինտերնետով և բջջային կապով։ Թիմի գործունեության առաջին իսկ օրվանից խոստացել ենք ձեզ, որ կիրականացնենք ցանցի բարելավման, վերազինման աշխատանքներ։ Ինչպես գիտեք, մոտ 2-3 տարի արդեն ֆիքսված ցանցի արդիականացման մեծ ծավալով աշխատանքներ են իրականացվում։ Այս տարի սկսեցինք նաև բջջային ցանցի արդիականացման աշխատանքները, եւ դրա վառ ապացույցն է այսօր մետրոյում ունենալ իդեալական ծածկույթ։ Այսուհետ դուք մետրոյից օգտվելով կտեսնեք իրական ինտերնետային հարագությունը ինչպիսին է լինում։ Վստահեցնում եմ ձեզ, որ մենք բոլոր խնդիրները տեսնում ենք, գիտակցում ենք և առաջնահերթություն տալով շարժվում ենք առաջ և ունենալու ենք լավագույն ցանցը Հայաստանում։ Թիմի 4G ինտերնետը հնարավորություն կտա մետրոյի ուղևորներին անխափան օգտվել բոլոր հավելվածներից, ինտերնետի միջոցով զանգեր կատարել, հաղորդակցվել և իհարկե դիտել տեսանյութեր ու լսել ամենասիրելի երգերը։ Մետրոյի աշխատանքներին զուգահեռ ընկերությունը բջջային ցանցի կառուցման ու վերազինման լայնածավալ աշխատանքներ է մեկնարկել նաև Երևանի համայնքներում և մարզերում։ Ծրագրի շրջանակում ավելացվելու է բջջային կայանների թիվը, բարելավվելու են շարժական ցանցի ծածկույթը ու ինտերնետի արագությունը։
Իսկ այս ժամի համար նախատեսել ենք այսքանը։ Թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ցտեսություն։